Հայրենյաց համայնքի մշակույթի տունն է սա, որտեղ տեղակայված է նաև գրադարանը, 1972 թվականի կառույցը, նպատակին չի ծառայում։ Շինության խարխլման պատճառ է դարձել 88-ի սպիտակի երկրաշարժը, որից հետո 90-ականներին այստեղ բնակություն է հաստատել Գյումրից և այլ վայրերից հայրենյաց եկած մոտ 30 ընտանիք, որոնք հեռանալուց մի քիչ ավերվածություն թողեցին այս ագումպի վրա։ Սրանցից շատ մշակույթի տունը ենթարկվելու շարունակում է դիմակայել եղանակային անբարենպաստ պայմաններին։ Տարիների ընթացքում քամիներից վնասվել է կտուրը, իսկ անձրևաջրերից ներքին հարդարման աշխատանքները ներկայում կառույցը գույքի խնդիր ևս ունի։ Գույքի կարիք ունի, գույքը արդեն ֆիզիկապես, բարոյապես մաշված է։ Այսպես հիմնականում ներկայումս դռների պատուհանների խնդիրն է, որ պետք է ամբողջությամբ փոխվի, վերանորոգման ենթակա չէ։ Շենքային պայմաններն էլ, որ փոխվին պատուհաններս գոնե, լավ կեղնի։ Խոնավության տեղեր կա, արդեն կրիշնորոգված է, այլ պրոբլեմ չէ։ Մշակույթի տանդրները բացվում են համայնքաբնակների խոսքերով վերջին զանգից վերջին զանգ, իսկ գրադարանը երբ ընթերցող ունի, կամ ինչպես գրականության, այնպես էլ ընթերցողների պակաս, համայնքի տարեկան բյուջեն կազմում է 12 միլիոն դրամ, ինչը համայնքապետ Գևորգ Մարտիրոսյանի հավաստմամբ չի բավարարում ոչ միայն մշակույթի տան, այլև հայրենյացի այլ խնդիրների լուծմանը։ Վերջին 20 տարիներում նոր գրքեր չեն ստացել 4426 կտոր գրականություն, ըստ գրադարանավարուհի Ռոզա Բարսեղյանի, քիչ է։ Մասնագիտական գրքերի պակաս ունենք ուսանողների պահանջով, երբ որ ուսանողը գալու է, տվյալ գիրքը մասնագիտական չունենք, բայց գեղարվեստական գրականությունը շատ լավ ունենք։ Իսկ մանկական գրականության մասին։ Մանկական գրականություն բացարձակ չունենք, լրիվ պոկվել են, 20 տարի է գիրք չենք ստացել, գրադարանը ոչ մի հատ պոկված, տղված, շատ վատ վիճակում է մանկական գրականություն։ Գրապահոսներում քիչ թիվ չեն կազմում նաև շարքից դուրս եկած և օգտագործման համար ոչ պիտանի գրքերը, դրանք սակայն օգտագործվում են, քանի որ նորերը չկան։ Մի օր ակտավորենք, շատ կեղնի քանակը, որտեղ մաշված գրականություն շատ ունենք։ Այս կառույցը վերանորոգման երբևէ չի ենթարկվել, 2009 թվականին նորոգվել է կտուրը, իսկ այս տարի կառուցվել է նոր աստիճանավանդակ և պարզ պապատվել է տարածքը 2 միլիոն դրամի շրջանակներում։ Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության բաժինը քաջատեղյակ է խնդրից, սպասում են կառավարության որոշմանը։ 100 համայնքներում ամխիտար վիճակում են գտնվում մշակույթին տերերը, որոնք երկրաշարժի ժամանակ կեսը քանդվեցին, կեսը ստացվան տարբեր տեսակի վնասվածության աշյան։ Մշակվել է ծրագիր առաջնահերթ համարվող կրթական, մշակութային և մարզական օբյեկտների ցանկերը, շուտով լինելու է կառավարության որոշում, ուրեմն տալով առաջնահերթություն մշակութային, այդ նշածս կրթական, մշակութային և մարզական օբյեկտների վերաբերյալ։ Գալիք տարում հայրենյացի մշակույթի տան հին պատուհաններն ու դռները կփոխարինվեն նորերով, կջեռոցվի շինության օգտագործվելիք հատվածը համայնքային բյուջեի ֆինանսավորմամբ, ցանկություն կա համայնքում կառուցել նաև հանգստի գոտի, շինարարական աշխատանքներն արդեն սկսված են։ Նարեկ Կիրակոսյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։